Bir de Pastor Hanayin Karsaki Yusuf Nasrullian Babakan Ushagrav Arsyunkner են ներկայացվել։ Հարցումներն իրականացրել է Միջազգային Հանրապետական Ինստիտուտը, Հայկական Սոցիոլոգիական Ասոցիացիայի հետ համատեղ։ Հարցումներն իրականացվել են այս տարվա մայիսի 6-ից 31-ն ընկած ժամանակահատվածում, ընտրելու իրավունք ունեցող 1200 քաղաքացիների միջև դեմ առ դեմ հարցման մեթոդով Երևանում և մարզերում։ Ուշագրավ են հատկապես քաղաքական կուսակցությունները եւ կառավարությունը բաժնի մի քանի տվյալներ։ Հարցին թե որ կուսակցությանը կընտրեիք, եթե խորհրդարանական ընտրություններն անցկացվեին առաջիկա կիրակի օրը, հարցվողների 59%-ը պատասխանել է իմ քայլը Դաշինքի օգտին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ստացել է ձայների 12%-ը, երրորդ տեղում հայտնվել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, ում օգտին պատրաստ է եղել քվեարկել հարցվածների 5%-ը։ Լուսավոր Հայաստան եւ Դաշնակցություն կուսակցությունները ստացել են 4%-ներ, իսկ Սասնածռեր կուսակցությունը 1%։ Հարցումը պարունակում է նաեւ այսպիսի հարց, թե որ այլ կուսակցության օգտին կքվեարկեիք, եթե ձեր առաջին ընտրությունը հասանելի չէ։ Այստեղ հետաքրքիր է, որ որպես երկրորդ ընտրություն բավական բարձր ցուցանիշ ունի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 21%, իմ քայլինը 6%, հանրապետականինը 2%։ Այս հարցումների արդյունքներին առաջինը հանրապետական արձագանքեց, արձանագրելով, թե ակնհայտ են հասարակության վստահության անկումը գործող իշխանությունների հանդեպ և հասունացող քաղաքական ապաթիան։ Իրականում դժվար է համաձայնել այս պնդման հետ, քանի որ ակնհայտ էր մեկ այլ բան, այն որ հեղափոխությունից հետո որոշ ժամանակ անց իշխանության շատ բարձր վարկանիշը ինչ որ չափով նվազելու էր օբյեկտիվորեն, և համապետական վերջին ընտրություններին արձանագրված մոտ 70-ի փոխարեն հիմա շուրջ 60% ունենալը հենց այդ ինչ որ չափովն է, որ պիտի նվազեր։ Իշխանության վարկանիշի գահավիժում իրականում տեղի չի ունեցել։ ԲՀԿ-ն երկրորդն է, ինչպես միշտ, միակ փոփոխությունն այն է, որ հանրապետական կուսակցությունը 4-րդ հորիզոնականից տեղափոխվել է 3-րդ, շրջանցելով Լուսավոր Հայաստանին։ Այստեղ էլ փոփոխությունը մեծ չէ, դեռ ընտրություններից ժամանակ բոլոր հաշվարկները ցույց էին տալիս, որ հանրապետական ունի մոտ 5%, մի փոքր ավել կամ մի փոքր պակաս։ Մի փոքր պակասն էլ թույլ չտվեց ՀՀԿ-ին հայտնվել խորհրդարանում։ Այս արդյունքներով 5%-ից արդեն մի փոքր ավել է։ Լուսավորի տոկոսների նվազումը գուցե և պայմանավորված լինի հասարակության մոտ պահպանվող կասկածներով, թե որտեղ է ձևավորում այս կուսակցության քաղաքական բովանդակությունը։ Հիշենք Նիկոլ Փաշինյանի ակնարկը Վատիկանի դրոշի մասին։ Իսկ ընդհանրապես քաղաքական ուժերի վստահության, այսպես ասած, սանգղակում կամ աղյուսակում աշխարհացուց փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Լավ մնացեք։